Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում, այսօր հյուրին կարելի ենք Տեր Շահի քահանա Հայրապետյանին։ Շնորհակալություն Տեր Հայր Մեհրավիրը չմերժելու համար։ Աստծո օրհնությունը բարգեւաշխի ձեզ։ Արդեն ավագ շաբաթվա մեջ ենք, կմեկնաբանենք օրվա խորհուրդը։ Հետաքրքիր է, որ ավագ շաբաթը, մենք ասում ենք ավագ շաբաթը, բայց իրականում իր խորհուրդը հիմնականում սկսում է նախորդ շաբաթ օրվանից, այսինքն երբ 4 օրեա մեռյալին Ղազարոսին հարություն տվեց Քրիստոս։ Եվ այդտեղ եւ Աստծո փառաբանության գագաթնակետն է այս երկրային առումով, որովհետեւ մենք տեսնում ենք հաջորդ օրը ինչպես մամուկները ծրեր են զգեստներ անում, վարմաբիններով ողջունում են եւ այլն, եւ նաեւ սկսվում է Քրիստոսի կարծես նախապատրաստում է դեպի խաչ, այսինքն հակասությունների հակադրա միասնության մի իրականություն է ստեղծվում, ինչու, որովհետև նման բան դեռ չէր եղել, ի ծնեկույր ասենք բուժեցին, ներեցին հրյաները, բայց 4 օրյան մեռելին առաջուն տալը, դա վկայում էր այն մասին, որ իրապես իրենք արդեն կարծես իրենց տեղը կորցրեցին եւ նախանձը սկսեց բորբոքվել նրանց սրտում։ Եվ ամենազարմանալին նա է, որ երբ հաջորդ օրը ծաղկազարդին Քրիստոս նստած Էշեի վաղանակի վրա մտնում է Երուսաղեմ, այնտեղ խորհուրդ են անում սպանել ոչ միայն Քրիստոսին, այլև Ղազարոսին, որտեղ Ղազարոսը այն միակ վկան էր, որ կենդանի է, իրեն գիտեն, որ մեռել է, բայց 4 օրյա մեռելը հարություն առավ։ Եվ ավակ երկու շաբթի, այսինքն հաջորդեց ավակ երկու շաբթին, որը այնտեղ մի առակ կա Մատթեոսի ավետարանում, որտեղ խոսում է, թե ինչպես Քրիստոս փորձում է թզենու վրա գտնել պտուղ եւ չի գտնում, եւ ասում է չորացիր, եւ երբ վեր ընդամենը մի քանի րոպե հետ են վերադառնում, տեսնում են թզենը չորացած է, եւ աշակերտները զարմանում են, որ այդքան վաղ չորացավ թզենին։ Եկեղեցու հայրերը այդտեղ գտնում են խորհուրդ, ասում են դա այն թզենին էր, երբ Ադամն ու Եվան կերան պտուղը եւ մերկացան լույսից, տեսան, որ իրենց մերկ են, եւ իրենք այդ թզենու տերևով ծածկեցին իրենց, ուրեմն նա չորացրեց 5 տականի 5 մարդու ծառը, ամոթը։ Հաջորդ օրը, երեք շաբթի օրը, որ այսօրն է, դա խորհուրդն է 10 կույսերի, թե ինչպես 10 կույսեր, որոնք սպասում են Փեսայի գալսյան, եւ 5 իմաստուն կույսեր խնայում են իրենց համարյու, եւ 5 հիմար կույսերը բատում են իրենց յուղը, երբ գալիս է պահը, որ պետք է Փեսան արդեն գա եւ իրենք դիմավորեն, եւ լսվում է այն, ահա գալիս է Փեսան, հիմար կույսերը տեսնում, որ իրենց յուղը բավարար չէ լապտերների, որ Փեսային դիմավորեն, եւ իմաստուններից ասում են՝ տվեք մեզ ձեր յուղից, եւ իրենք հրաժարվում են, ասում են՝ գուցե մեզ էլ չբավարարի, գնացեք շուկայից կառնեք։ Եվ երբ նրանք գնում են, արդեն Փեսան գալիս է, դուրս բացվում է, 5 իմաստուն կույսերը մտնում են ներս, եւ երբ գալիս են մյուս կույսերը, արդեն ուշացած եւ հնչում է ձայնը՝ ես չեմ ճանաչում ձեզ։ Եվ շատ հետաքրքիր, կարծես եկեղեցական թատրոն, այսպես կարելի բնութագրել, ինչպես բեմադրվում է այդ հատվածը, որ նաև վանքերում հիմնականում տղաներ են կանգնացրել, բայց մեր եկեղեցինում, քան որ աղջիկներ են գալիս եւ այլն, կանգնացում են 10 աղջիկների, եւ ավետարանը ընթերցվում է եւ կատարում է վիճակահանություն, եւ 5-ը հանում են, ուրեմն իմաստության, այսինքն վանը եւ 5-ը ոչ իմաստության, եւ մոմեր կան իրենց ձեռքերին վառած, եւ 5 հիմար կույսերի մոմերը անջատվում է։ Մի խոսքով շատ հետաքրքիր բան է, այսօր երկու ժամը 5-ին եկեղեցիներում արդեն պիտի տեղ ունենա, եթե ցանկություն ունեն կարող են գնալ մասնակցել։ Ուրեմն սա խոսում է այն մասին, թե ինչպես մենք անցկացրինք այս երկրային կյանքը, արդյոք մենք վատնեցինք մեր հոգևոր, նյութական,
ազգային գիտակցական բոլոր արժեքները վատնեցինք այս կյանքում, դե կուտակեցինք, որպեսի կավանակ դիմավորը պեսային։ Այսկան երկնային պեսան, ինչպես պիտի ընդունիմ մեզ, արդյոք ասի եկեք մտեք իմ ռագաստը, թտեք ասի գնացեք, ես չեմ ճանաչում ձեզ։ Ավհակ չորեքշաբթի և Մարգարիտներից մեկում գրված է, որ ասում են նրա գինը պիտի գնահատեն 30 արծաթով։ Եվ այդ օրը զարմանալի է, որ Հուդան գնում է և հրյա քահանայապետների մոտ ու ծրագիր է ներկայացնում ինչպես մատնել Քրիստոսին, և նրանք շատ ոգևորված իրեն տարեցին 30 արծաթ, որպեսի Քրիստոսին մատնի։ Մի հին, շատ հին, գուցե Երիշեի ժամանակից սկսած, գուցե չգիտեմ, նույնիսկ Տաթևացու ժամանակներից, Հակոբ Ղրիմեցու, բոլոր դարերում գրի առնվել, կոչվում է կտակ չարչարանաց։ Այդտեղ մի արտահայտություն կա, ասում է, ով վատ ու չար Հուդա, երկնքի ու երկրի արարիչը, չէր կարող արդյոք քեզ բավարարել, ոչ թե 30 արծաթով, այլ չգիտեմ, ոսկով, ադամանդներով, բայց դու այդ չնչին բանի համար մատնեցիր քո տիրոջ։ Սատանում է մտի մեջ, չէ՞։ Այո, այի հաջորդ օրը ավագ հինգշաբթի, որ մենք գալիս ենք, առավոտյան շուտ ժամերգությունը և ժամերգությունից հետո Հովնան Մարգարեի գրքերն են ընթերցում և հատկապես իր աղոթքը, որտեղ ասում է ես գտնում եմ խորշերում, ծովի հատակում, իրոք կետը կուլեր տվել և ինքը գտնում է ծովի հատակում և ասում է ջրեր են գալիս ինձ վրա և այն տեր փրկիր ինձ։ Այսինքն մենք անցկացրինք պահոց հսկայական շրջանը և այդ օրը ապաշխարության կարգն է, թողություն է տրվում և Հովհան ոսկեպերանի և Բարսակեսարացու հզոր աղոթքներն են այնտեղ ամփոփված, կան նաև շարականներ, ստեղիներ, որ երկվում է այդ օրը, և ժողովուրդը գալիս է դրանից հետո, անմիջապես հետո սկսում է խորհրդավոր ընթրիքի պատարակը։ Այսինքն Քրիստոս պատարակ է անում, նա արդեն տալիս է իր մարմինը, իր արյունը, և ասում է սա նոր ուղտ է, որ դնում եմ ձեզ համար, այսինքն առաջի ուղտը դա ծիածանն էր, որ կապվեց երկնքում, Նոյե երբ տեսա, և ասաց սա հաշտություն է, ես այլևս Աստված ասում է Նոյի, ես այլևս շրերով չեմ ոչնչացնելու երկիրը։ Եվ սա նոր ուղտ է ասելով Քրիստոս, դնում են նոր ուղտի սկիզբը, նոր կտակարանի սկիզբը, նոր մարդու սկիզբը։ Եվ դրանց հետո Քրիստոս հագնում է մի ղենջակ, այսինքն գոգնոց է կապում վրան, և սկսում է լվանալ իր աշակերտների ոտքերը։ Բայց նախքան լվանալը, նույնիսկ Հուդայի ոտքերն էլ է լվանում, բայց Հուդային այդ խորհրդավոր ընթրիքի ժամանակ կարծես ակնարկ է անում Քրիստոս բոլոր աշակերտներին, զգուշացնելով Հուդային հիմնականում, ասում է, ձեզանից մեկը ինձ պիտի մատնի, բայց այնքան կուրացած էր Հուդան այդ 30 արծաթը, որ չհասկացավ, որ հենց իր մասին է խոսքը, և ինչպես նշեցիք, այո, Սատանան արդեն Հուդայի մեջ էր, և նա իր ձեռքը Քրիստոս հետ մտցրեց բնակի հետ, որ դա ասեց Քրիստոս ասեց, ով իր ձեռքը կմտցի ինձ հետ բնակի մեջ, և Հուդան երբ արեց ասեց, դե գնա արա ինչ որ անելու ես, այսինքն դու արդեն լիովին Սատանային ես, և ոտն լվայից հետո արդեն մենք տեսնենք խավարման գիշերն է, եկեղեցում դիտեք մոմերը հանգում են, Փարքի Բարձրոսի և այլն հնչում են նաև քարոզներ, աղոթքներ, ժամերգություններ են կատարվում, և արծաթսիրությամբ մոլյալ Հուդա, այսինքն այդ արծաթասեր Հուդան, ինչպես հրելի մոլեգին ձևով մատնում է Քրիստոսին, և սկսում է Քրիստոսի չարչարանքների ընթացքը։ Թե քանի բանտում եղավ Քրիստոս, մենք պետք է գնանք Երուսաղեմ, և տեսնենք չարչարանած բոլոր տեղերը, այլ ծառին կապել, այդ ծառը հիմա Սրբոց Հակոբյանց վանքում է, այդ ձիթենին, 3000-ամյա ձիթենին, որտեղից այդ պտուղները անգամ
ժողովուրդը բերում է եւ չպատեգավորված կանայք ուտում են եւ պատեգավորվում են եւ զավակ են ծնում զարմանալի դա ժողովրդական հնագույն բան բայց եւ այդ ծառը պահպանվում է այսինքն առաջի բանտը հեշտակապետած վանքն է հենց որ մտնում եք այնտեղ կա հենց բանտին ունի շարշարը եւ այլն եւ այն ավանդատունը որտեղ Քրիստոս բանտվել է կա նաեւ փրկչի եկեղեցին որտեղ նույնպես բանտ է համարվում կա եւ հետո երբ գնում ենք հարության տաճար այնտեղ նույնպես կա այդ բանտի էլի խցերը եւ այսինքն Քրիստոսին գիշերվա մեջ բազում բանտերը նստացում եւ մենք գիտենք թե ինչպես Պիլատոսը ծառում է, ծեցել է տալիս Քրիստոսին եւ թե ինչպես նաեւ առաջարկեց Բարաբային նորացեց ինչ է կարծում Հեսուս Բարաբան թե Հիսուսը հրեից տակարում նաեւ երկուսն էլ զարմանալի բառեր են Հեսուս եւ Հիսուս նույն բառն է էլի անունն է որը կոչվում է Փրկիչ եւ նրանք իհարկե Բարաբային ընտրեցին որը մարդասպան էր եւ Հիսուսին դեպի խաչելություն որովհետեւ այդպիսի սովորությունն էին մեծ տոների նախասկզբին ուրեմն արձակում էին բանտից այսինքն որ կարծես ամնիստիա ներում է կատարվում եւ իրենք ընտրեցին իհարկե Բարաբային եւ Քրիստոսին դեպի խաչը ասեցին խաչիր դրան խաչիր ես որպեսի չի արցնեմ երկարացնեմ ինչ երկխոսություն տեղ ունեցավ Պիլատոսի եւ Հիսուսի միջեւ բայց զարմանալի մի փաստ կա որ երբ քահանայապետը հարցնում է դու ես Մեսիան քեզ պիտի սպասեն եւ ինքը ասում է տեսնեք երկինքը բացված եւ մարդու որդին գալիս ու ինքը այդ ժամանակ պատռում է իր զգեստները քահանայապետ ասում է մեզ այլևս վկաներ պետք չեն եւ արդեն դեպի խաչ այնտեղ իհարկե էլի երկու ավազակներ Քրիստոսի աջ ու ձախ կողմերում իրենք դրախտ են չէ՞ գնում իհարկե մեկն է գնում որ աչակողմյանն է որ աչակողմյան ավազակն էր որովհետեւ նա գողքինը որ նախատում էր որ ասում է լսի դու փրկիչ ես էլի քեզ փրկի մեզ էլ դու այդ փրկի ասում է եւ մյուս կողմին ասում են մենք գոնե մեղ գործել ենք գիտենք ինչի համար ենք դատվում այս գնում են նաև ասում են մենք մեղ գործել ենք գիտենք այո իսկ սա մեղ է եւ հետաքրիր է որ կարծես Սուրբ Հոգին իր մեջ հուշում է ասում է Տեր ինձ էլ հիշիր քո դրախտում ասում է հենց հիմա ինձ այդ դրախտում կլինես այդ ձուն որ ներկում ենք տիրոջ արյունն է կարմիրը իսկ այդ կանաչ կապույտ դեղին գույնի ծվերը որ ներկում են դա ճիշտ ասած խորթային շրջանում շատ բան փոխվեց որտեղ խորթային շրջանը ինչ անում էր որպեսի դե մարտնչող աթեիզմ այդպես էր կոչվում ասում են դեմ աստծո գործող պետություն էր եւ ժողովրդական այդ բազմադարյան հրաշալի ավանդությունը նրանք փորձեցին վերածել տոնածավի խաղալիքի իհարկե մենք արմիր պետք է ներկել եւ մեր ասենք տատիկները տորոնի արմատները ին օգտագործում կամ սոխի գլերն էին օգտագործում որպես ներկման բան, որը շատ օգտակար է մարդու առողջության համար։ Ես ուակիկը հորդոր էի եւ հետաքրիր է որ Գրիգոր Տաթևացին անգամ նշում է օրը, որ շաբաթ օրն է ներկվում, ինչեւ ճրակալույսի պատարագը, որտեղ ուրբաթորը արդեն Քրիստոս խաչվեց իր արյունը թափվեց երկրի վրա։ Եթե դրվես այդ գերեզման եւ զարմանալի է նաեւ այդ ավակուրփատի խորուրդը որ գերեզման իջնելով ինչ կատարվեց գերեզմանում նա իջավ դժոխք եւ ավիրեց դժոխքը եւ բոլոր սրբերին ազատագրեց եւ դրա համար հիմա որ ասենք զրույցեք դեր ունեմ կա դժոխք կա դրախ եւ այլն Եկեք հայերը ասում են չկա ոչ դժոխք հիմա ոչ դրախ, որտեղ Քրիստոս ավերել է։ Եվ նա սպասում է բան մնացած սրբերը պետք է գան, չէ՞։ Նա դեռ չի դատաստան չի արել, որպեսզի ուղի մեկին դրախ, մեկին դժոխք եւ այլն։ Դատաստանից հետո է, որ այդ ամենը կորոշվի մարդու համար եւ
այդ մասին, թե ինչպես Քրիստոս իջավ դժոխք, ավերեց այդ փրկեց հոգիները, Պետրոս Առաքյալի թղթում է մատնանշված։ Իսկ հինգշաբթի օրը, որ ձու են խաշում, ասում են, դա ընտանիքի անդամների համար։ Իսկ ես ասեմ քեզ, դա կարծես պարսկահայերի սովորությունն է, որտեղ տարբեր գավառներ տարբեր սովորություններ ունեն։ Մենք օրինակ արևելահայաստանի բնակիչները չունենք այդ սովորությունը։ Իսկ եկեղեցու դա ճիշտ է։ Ես դրա համար եմ ասում, Քրիստոսի արյունը դեռ չի թափվել, ինչպես կարող է ճիշտ լինել, դեռ մենք պահքի մեջ ենք, նենց խորը պահքի մեջ ենք, հասկանալի՞, եւ այդ օրը ձու եփելը դուրս է, էլի, դա ժողովրդական է դարձել, կարծես այդ կոնկրետ տարածաշրջանի սովորություն, որին մենք ոչ ասում ենք ոչ, ոչ ասում ենք այո, հիմա այդ մարդկի այդ սովորությունն է, ինչպես բանա Շահաբասը, որ տարավ բանա ամբողջ ջուղան ու Խորասանը տեղահանեց, տարավ դեպի նոր ջուղա, որը բանը Պարսկաստանում է, գիտենք, եւ այնտեղ քան որ քահանայական քչություն կար եւ այլն եւ այլն, ինչ սովորություն ունեին իրենք, ուրեմն մի երիտասարդ կամ պատանի երեխայի տալիս էին գինին, լցում էին բաժակը, ինչ որ գնում էին եկեղեցուց մի հատ նշխար էին խնդրում, այդ երեխան պիտի այդ նշխարը թաթախեր է գինու էր, այդ տատիկը պիտի ուտեր, էլի տան տատիկը պիտի ուտեր։ Եկեղեցի կա, պատարակ կա, այսինքն դա ժամանակի ուրեմն թելադրանքներ են, որոնք իրենց պատկերացնում են որպես ասենք ավանդություն իրենց։ Բայց այս ֆոնի վրա նաև մի բան է բացենք, որ խորհրդային շրջան 38-ին, օրինակ իմ տողմից էլ երկու քահանա տարել են զոհը, վերջապես։ Ոչ աքսոր, ոչ բան եւ այլն։ Ուրեմն չկար քահանայություն արդեն ոչ Հայաստանում։ Եվ մնաց ժողովրդի վրա ավանդությունները, օրինակի համար։ Ենթադրենք Զատիկը կտրում է 40-ը։ Նման բան չկա։ Զատիկը զատիկ է, մեռելուց մեռելուց է, 40-ը 40-ը։ Կամ 40-ը պիտի կատարվի ու շաբաթօրերը ամեն շաբաթ գնում են դեպի գերեզման։ Նման բան չկա։ Մենք գերեզման այցելում ենք Թավման օրը, Այգուցի օրը, որը հաջորդ օրն է, Եկնաղ ժողովուրդը այդպես է կոչում, 7 նորեկի օրը եւ 40-ի օրը։ Եթե տարանքում լինում է զատի կամ վարդավար, բան իրենք իրենց տոնակատարության առումով մեռելուց առումով կարող են գնալ, բայց այդ պարտադիր կանոն որպես այդպեսին թելադրել, որ ստիպեն եւ այլն եւ այլն, ես տեսել եմ ընտանիքներ, որ ուղղակի հալածվում են իրենց հարազատների ձեռքից, զորրով գալիս են երբայր ինչու՞ կա։ Այսպես է։ Մեկ էլ կա մի այսպեսի սովորություն, հին մեռել, նոր մեռել, հին մեռելուց նոր մեռելուց, դա էլ կա։ Եվ նայիր, դες զարմանալի, դու շատ շնորհակալ եմ, որ նույնը ջան այդ հարցերը բարձրացնում ես, որովհետև նույնիսկ մենք կրոնավորներս էլ հալածված ենք այսօր, ինչու՞, որովհետև սկսած, ասենք, ապրիլի սկզբից, նայ 17 օրա, չէ՞, մնացել զատ, արդեն մենք նոր մեռել ունենք, պիտի ներկենք ձուն, թե չներկենք ձուն, սպիտակ դնենք, թե երբայր Քրիստոսի արյունը թափվում է, ոչ միայն այս երկրի, այլև հանդերձյալի ամբողջ եզերքի փրկության համար, իհարկե պիտի ներկվի, դա ոչ զվարճանքի առարկա է, ոչ գիտեմ մանկական խաղալիք է եւ այլն, դա խորհուրդ է, խորհուրդ է, որովհետեւ ձուն ինքը տիեզերքն է, եւ տիեզերքը ներկվում է Քրիստոսի արյունով, որտեղ կա նաեւ երկինքը, օդը եւ մեջտեղում երկիրն է, հավի ծրի դերում սովոր կա որպես երկիր, որտեղ ընդդակա հաս չէր, դա հետո բարակ շերտա, որը երկինքն է, հետո օդային տարածքը, որը սպիտակուց է, եւ երկիրը, ուրեմն ամբողջ եզերքը փրկվեց։ Մենք կարող ենք արդյոք հրաժարվել այդ փրկությունից իր ամբողջությամբ։ Ի վերջո դրանով չի որոշվում հարգանքը մահացած անձնավորության նկատմամբ վերաբերմունքով ձու ներկել, չներկես, դու չես ներկում տանը եւ պատ ես վերաբերվում, դա արդեն, չգիտեմ, ձևական կողմն է։ Դուք ինձ տան նկ արդեն հոգեբանական, ես իհարկե համաձայն եմ քեզ հետ։ Իսկ առհասարակ այդ օրը խրախճանքի վերածելը, գինարբուքի վերածելը, քեֆ ուրախության վերածելը ճիշտ եք համարում։ Ուրեմն նույն ժամ ինչպիսին է զատկական սեղանը,
դա ձուկն է, ասենք հավն է, ընձուն է, կանաչին է, խաշիմն է, չամչով պլավն է, այսքան դա կարող է արդյոք գինարպուրքի ապետ դարնա։ Չէ, գինում են ավելի շքեղ են վերածում։ Ուրեմն այն մարդիկ, որոնք դուրս են գալիս, ինչպես ավանդված է, այո, և ուզում են խրախճանքների վերա, իրենք իրենց ծաղրի ենթարկում, այսքան իրենք ոչ մի կապ չունեն քրիստոնեության հետ։ Եվ Պողոս Առաքյալը մի արտահայտություն ունի, ասում է, նրանց որովայնը դարձավ իրենց Աստվածը։ Հատուկ զատկի տոթ են պատվիրում, որ Քրիստոսն է։ Ագահությունը, ագահությունը, կամ ասեն, չգիտեմ, այդ չակերտավոր այդ հարուսները եւ այլն, իրենք ամենաաղքատն են փաստորեն։ Հոգևոր առումով ամենաաղքատն են։ Երանի հոգով աղքատներին զինոցայի արքայություն երկրից։ Նրանց է երկնքի արքայություն, հա։ Իսկ կան երեխաներ, որոնք այսօր զրկված են ծնողների, ունեն հայր, մայր, ապրում են մանկատներում, և այդ տոնական օրերին դուք հաճախում եք, շատ եք հաճախում մանկատներ, այդ երեխաները ինչպես են այդ ընկալում, այդ օրերը ինչպես են անցկացնում։ Ես մի հոգեբանության մասին պիտի խոսեմ, ճիշտ ասած, այն էլ մանկատան երեխաների հոգեբանության, որ այդ երեխաները սովորաբար ընտանիքից դուրս լինելու պատճառով ճիշտ հոգեբանությամբ չեն դասյակում, որովհետև նրանք անպայման գնացողից սպասում են մի բան, և դա արդեն ձևավորում է իրենց որպես հոգեբանություն, և նույնիսկ հասուն ժամանակ իրենք չեն կարողանում իրենց ճիշտ դրսևորել հասարակության մեջ։ Օրինակ, ասենք խորհրդային շրջանում մանկատների երեխաներին, այնտեղ կար, հիշում եմ բանը, ֆեզեներ էին ասում, այսինքն պատանիներին տանուին մասնագիտություն էին սովորեցնում, հետո իրեն գործարաններ անպետում, նույնիսկ կոմերիտական ասենք հարսանիքներ, եթե մարդը միջոց չունի, ամուսնացնում են, և ինքը դառնում էր այդ պետության ամենահավատարիմ զավակը։ Այսօր ինչպեսին է մեր վիճակը, 18 տարեկան եղավ, հանում կնետում են, վերջ, դու հանցակոծ կդառնաս, դու չգիտեք ինչ շրջապատ կընկնես, ինչ բան, չի հետաքրքրում արդեն մեզ, հասկանալ, այսինքն մենք ունենք, ես նայեք, մի քիչ առաջ խոսեցի մի հասարակության մասին, որը մենք իրար հետ անցել ենք, որ իր բացասական կողմեր, բայց եւ ուներ շատ դրական կողմեր, որով կարելի է կրթել այսօրվա հասարակությանը։ Իսկ անպայման ակադեմիան ելելը որդին այցելելը դա արդեն աստվածաշնչյան առաքինություններն են, որոնք մեր հոգեբանության համար է։ Իսկ երեխաների վիճակը ինչպիսին է այդ օրերին, ինչպես են դիմավորում, երբ որ տեսնում են։ Իհարկե ամենատարբեր։ Օրինակ եղել է, որ այցելել ենք մանկատուն, և ասենք մի դժվար հոգեբանությամբ երեխա փորձել է, որպեսի հաստատի իր եսը, քան որ հաստատված չեն, այսինքն կայացած չեն հասարակության մեջ ընդհանրապես, և նա փորձել է կոնֆլիկտային ձևով իր տեղը հաստատի, այսինքն վերաբերմունքը լրիվ ուրիշ է եղել, մնացած երեխաները ուրախ, լավ և այլն, ինչ լավ, գալի փարվում են, բայց եղել է նաև այդպես պահեր։ Ուրեմն մենք ինչքան իմաստուն պիտի լինենք, ինչքան պիտի սիրենք դիմացին, որ կարողանանք բոլորին ճիշտ վերաբերվել։ Իսկ կա հնարավորություն այսօրվա մանկատներում երեխաներին համապատասխան, ասենք, սնունդով ապահովելը։ Դե փառք Աստծո, ասենք, մենք գիտենք ոչ միայն երեխաներին, այլև ասենք բանակում և այլն, և այլն, սննդի առումով փառք Աստծո, մենք անցել ենք վաղուց այդ հետապը, և ոչ մի բանի կարող չեն, և փառք Աստծո, որ ասենք հիգենիկ, համաճարակային, չգիտեմ ինչ է վիճակներում, իրենք շատ լավ տնորինում են երեխաների վիճակը, ես խոսում հոգևոր վիճակի մասին։ Դե շատ անգամ այդ չլինելուց էլ է, չէ, հոգևոր արդեն դառնում են, մի քիչ չարանում են, մի քիչ փոխվում են։ Ես խոսեցի օրինակ ասենք երևույթի մասին, թե ինչ հոգեբանությամբ են զարգանում այդ երեխաները, օրինակ փոքրիկ մի դետալ պիտի ասեմ, շատ չխորանամ, պետք չի ուղղակի այդ անցյալի այդ հուշը, մանկատնից դուրս եկած մի երեխա կար, և եկավ, հետաքրքրվեցի, ով ես դու և այլն, ինքը ներկայացա, որ մանկատան երեխա է, և 18 տարեկան լրացել ու դուրս են ունացել մանկատնից, և մենք համայնքով, երեխայի համար,
ամեն մեկը իր տնից ինչ ուզում էր բերում էր, հասկանում եք, նույնիսկ մենք եկեղեցու այդպես երիցափունը դեռ կառուցված չէր, փոքրիկ տնակ կար, մենք տալիս էինք իրեն, ինքը գիշերի ընդեղ եւ այլն։ Եվ զարմանալի է, քան օգնությունից հետո նա մեկը նույնիսկ գեստներն էր հագնում, որպես մանկատան, ծուր ծուրտ է ինքը մանկատան երեխա եւ այլն, եւ վերջում ինչ պարզվեց, երբ զգուշացվեց մեզ, որ գող է մտել եկեղեցի, գիշերվա ժամը 3-ին, բացում ենք եկեղեցին, եթե տեսնենք այդ երիտասարդը, հասնում թալանում է եկեղեցի։ Այսինքն աբսուրդ վիճակներ կան, ես դա չեմ վերագրում բոլորին, քավլեցի, ես մեղ չեմ գործում, բայց ուզում եմ ասել ամենահակասական վիճակն է։ Դրա համար մեր պետությունը շատ լուրջ պիտի վերաբերվի այդ խնդրի լուծմանը, եւ զատկական այս օրերին նույնիսկ պետական ծրագրեր պիտի արվեն, չթողի քահանայի ուսերին կամ որ կամա, որ ասենք մի բարեր արի, որը կգնա, ասենք իր ընտրած, ասենք դա պետք է ծրագիր, որ մեզ կփրկի, որ երեխան երբ հասկանա, որ ինքը ունի փրկիչ, դա Քրիստոսն է, ինքը երբեք հուսահատության չի ենթարկվի, չի մնա տրտմության գոտին, չի անիծի իր կյանքը, հասկանալի է։ Եւ ամենազարմանալին ինչ է, որ ես հիշում եմ մանկության շրջանում, երբ գալիս էին հարցումներ ենամ, բարեկ ջան, ինչ պիտի դառնաս, մեկը ինժիներ պիտի դառնա, մեկը տիեզերա գնաց, մեկը չգիտեմ բժիշկեր, լավագույն բան, այսօր երբ մանկատան հարցում ենք, երեխա ջան, ինչ պիտի դառնաս, ասում եմ, բարսավիր եմ դառնալու, այսինքն մեր մակարդակը գնացել է, հասկանու՞մ, այսինքն մենք այլ տեղ է էլի մեր խնդիրը։ Իսկ ընդհանրապես այդ պետական հոգացությունով պետք է կազմակերպի կառավարությունը։ Երբ մենք ասում ենք պետություն, մենք հասկանում ենք դա բուրգից եկող, ուրեմն մի կարգադրություն, որ մենք բոլորս լծվում ենք այդ գործին, հասկանալի, օրինակ ասենք ենթադրենք, ես տրանսպորտը բարում եւ անպայման պետք է այդ ապահովության գոտին կապեմ ինձ, այլապես ես կտուկանվեմ։ Այսինքն եթե չլինի հրաման, ես չեմ էլ կապի, չեմ հոգա, այսինքն այստեղ խնդիրը, ինչպես ենք մենք կարողանում վերաբերվել մեր պետությանը, պետությունը, որ իմ համար սրբություն է, ինչու, ինչպես իմ եկեղեցին, որովհետև մենք դարերով երազել ենք ունենալ պետականություն, եւ եկեղեցին ինքը գուրգուրել, փայփայել, բերել, իր հասցրել է այդ գետին, հիմա արդյոք, ասենք զավակը մոր նկատմամբ բարի է, բարի չէ, լրիվ էլ ուրիշ հարց է, հասկանալի է, բայց պետությունը պետք է ունենա հատուկ ծրագրեր, որպեսզի կարողանա այն տագնապեցնող հոգեբանությունից ազատի իր ժողովրդին։ Այսօրվա օրով, ասենք ենթադրենք, աշխարհը ըմբարգոներ է դնում, ասենք չգիտեմ, Ռուսաստանի վրա, որտեղ նա սխալ գործողություններ է կատարում եւ այլն եւ այլն եւ այլն, բայց նա այդ պատերազմի շրջանում ամբողջ այդ իր դրամի, ասենք ռուբլու արժե զրկման պայմաններում նա բարձրացրեց իր թոշակո առուի նպաստը, այսինքն աշխատավարձի ներքևի շեմը ինքը բարձրացրեց, այսինքն ուզում է ցույց տալ, որ ժողովրդի ես քեզ սիրում եմ, այսինքն ես ղեկավար եմ եւ քեզ սիրում եմ, ես քեզ չեմ թողնում ծանր վիճակի մեջ։ Ահա նման խնդիրներ կան, իհարկե ես տարբեր ոլորտներից եմ խոսում, որը վերջում մենք կգանք եւ կհանգրվանենք Քրիստոսի հառությանը, որովհետեւ մեր գագաթնակետը դա է, որովհետեւ Քրիստոսի հառությունով իրապես մենք ազատագրվեցինք բոլոր կապանքներից, եւ ամենամեծ կապանքը, որ կար եւ ժողովրդը, այսինքն ամբողջ մարդկությունը սարսափում էր, դա մահվան տագնապն էր, որ անհույս էր մարդը, եւ Քրիստոսի հառությամբ ինքը արդեն ապահովագրվեց, որովհետեւ գիտի արդեն կա հասարակաց հարություն, ինչպես Քրիստոս հարություն առել, ինքն էլ պիտի հարություն առնի, եւ արդեն այս մեր կյանքը դառնում է նպատակային, ես ինչպես եմ ապրում իմ կյանքը, որ հասնեմ այդ հարությանը։ Տեսեք, մեկ էլ մի այսպիսի խոսակցություն կա ժողովրդի մեջ, ասում են Քրիստոսը մատաղ եղավ, մատաղը դրանից հետո մատաղը արդեն չեն անում, ընդունված չէ։ Ուրեմն հետաքրիր է բառեք օգտագործում, որ աստվածաշնչում չկա։ Աստվածաշնչում ամբողջ հին գտակարանում եւ իհարկե Պողոսի թղթերում կա զոհի գաղափար։ Եվ հին գտակարանում, որ տեսնում ենք, զոհում են, ուրեմն զվարակներ, այսինքն գերինջներ,
զովում են խոյեր, զովում են գառնուկներ, զովում են աղավնիներ, նույնիսկ ալյուրի նաշիղը եւ այլն, այսինքն ընտրյալ ալյուրն է տանում զոհաբերվում, այդվում է բանը ճարպը հանվում եւ այլն, փորոտիկը տարվում է բանակից դերս ու դուրս, մի մասը խաշվում է, մյուս մասը ածխացվում է եւ այլն։ Արդեն Քրիստոսից 1500 տարի առաջ Դավիթ Մարգարեն ասում է, ես ողորմություն եմ ուզում եւ ոչ թե զոհ։ Աստծո բերանով խոսում է Մարգարեն։ Եվ Աստծո ողորմածությունը հենց Քրիստոսի մարմնացումն էր։ Զոհերի արդեն ավարտը գալիս էր։ Այլևս զոհ չպիտի լինի։ Իսկ մատաղ բառը դա կոնկրետ ստուգաբանվում է մատուցել աղը։ Այսինքն ինչո՞ւ պիտի համեմվի աշխարհը, եթե ոչ աղով։ Քրիստոս առաքյալներին ասում է՝ դուք եք աղը աշխարհի եւ գնացեք ու համենեք այս աշխարհը։ Եվ աղի օրհնությունը հնագույն քրիստոնեական ծեսերից մեջ մեկն է, որը հայ եկեղեցին պահել է մինչև այսօր, դրա համար կոչվում ենք ավանդական եկեղեցի։ Եվ դա ողորմածություն է։ Ինչպես է խաշվում մատաղը, ինչպես է բաշվում մատաղը, ինչ վերաբերմունք ունենք մենք այդ օրհնված աղի նկատմամբ, այն զոհերից ոչ մի ակնկալիք չկա այստեղ, սա ողորմածություն է։ Նույնիսկ միջնադարում կար մի արտահայտություն՝ «Կերակուր աղքատած», աղքատների կերակուր։ Բայց այդ ողորմածության մեջ կարող է գնալ որբանոց ծերանոց, չէ՞, մատաղի փոխարեն։ Միանշանակ։ Կենթանի զոհելու փոխարեն կարող են ինչ-որ բարեգործություն անել։ Գիտեք ինչ կա, ողորմածության տարբեր տեսակներ կան։ Տարբեր տեսակներ։ Հիմա այդ մեկը գալիս է, ասում է, ես տեսա, ասում է, եւ գիշային իմ երազի մեջ գառնուկը եկել էր եւ այլն, եւ ինքը տեսել է, Աստված հուշել է։ Եթե անելու ես, արա անպայման։ Եվ երբևէ նկատած կնեք, որ ասենք Սուրբ Սարգիս եկեզի վերեն, ասենք կով կամ չգիտեմ ես կամ չկա, այնպես բան չկա, աղը բերում են, աղօթքը տանում են։ Այսինքն ոչ մի կապ չունի քահանայությունը, այսօրվա քահանայությունը, քրիստոնեական քահանայությունը հին օրենքի, մովսիսական օրենքի հետ, որը աղանդավորները դնում են մեր առաջ, որ իբրև թե մենք պահել ենք զոհը և հեռու են Քրիստոսից։ Աղանդավորները հա դրա համար նայ ձեր հարցը ունի իր արմատները, որը հատուկ տեխնոլոգիաներով հեռու են պահում ժողովրդին եկեղեցուց, այսինքն ողորմածությունից։ Նաև իրենք Քրիստոսին չեն ընդունում, չէ՞, Քրիստոսին ընդունում են որպես առաքյալ, բայց գիտեք ինչ բան, դա իհարկե տարբեր ճյուղեր կան աղանդավորության մեջ, դա բողոքականությունը կա իր տարբեր ճյուղերով, օրինակ ասենք Հայաստանում թակավորում էր ավետարանական եկեղեցին, մեկն էլ կար, չէ, ավետարանչական եկեղեցի, մի հատ չեն դնում, ուրեմն վсё, իրանք տարբեր գլուխներ են, բայց իրապես նույն գլխից են գալիս։ Դա ցերուն է, իր միլիարդներով, տրիլիոններով, որը եկել է, որպեսզի իր ցանցը ստեղծի քո սրտում, այսինքն դա հակապետական, թվում է կրոնական ուղղություններ, բայց իրականում հակապետական ուղղություններ են։ Իսկ պետական ողորմածություն համարյա չկա, չէ՞, որբանոսներում։ Դրանից չեն օգտվում։ Ես չեմ կարող ասել, դա ներություն, դա սոցապնախարություն կա, որտեղ հասկանում, որը պետական կառույց է, ծավալ։ Եթե դրանից չեն օգտվում, գործեմ, հասկանում ես։ Դրանից չեն օգտվում աղանդավորները, եսի նկատի ունեմ, հոգևորսության, որ ասենք կգնան որբանոսներ, կգնան ծերանոցներ։ Այո, անպայման իրանք, գիտեք ինչ։ Ես դա նկատի ունեմ, թե պետական, այլ աղանդավորները այդ իրավիճակից, այդ ժողովրդի այդ անապահով վիճակից կօգտվեն, չէ՞, գնան ծերանոցներ, նվերներով, հետո կկանչեն իրենց ցանցը, նվերներով։ Հանոցներում 90-ական թվականներին իրենք մի անգամ մի փոքրիկ բրինձի տոպրակով կաղա մի ամբողջ ընտանիք ոչ որբ, ընտանիք տանեին աղան, այսինքն պարտադիր չի գնա որբանոցից տանեն կամ չգիտեմ հյուրանոցից տանեն եւ այլն, ընտանիքից էլ տանում են ջանիկս, այսինքն դա մշակված էր ամբողջ պետականության առումով, բոլոր օրինակ ասենք ենթադրենք եկան մորմոնները Հայաստան, իրենք եկան ոչ թե մորմոն անունով, սկզբում եկան որպես հոգեբաններ եւ հոգեբանական սիմպոզիումներ էին անցկացնում եւ այլն, եւ իրենց առաջի հանդիպումը հենց եղել է կառավարության շենքում։
Այսինքն իրենց թիրախը հետևյալն է. կառավարություն, անշարժ գույք եւ ժողովուրդ։ Վերջացավ, այլ պետությունը կա, թե չկա։ Այսինքն այստեղ եկեղեցու դերը շատ մեծ է, որ ժողովուրդը հասկանա, որ եկեղեցին ինքը միակ պատվարն է, միակ հանգամանքն է, միակ ամրոցն է, միակ ցանկապատն է, որ պահում է իր ձագերին, իր թևերի տակ, ինչպես Քրիստոս ասում է, չէ՞, որպես հավաքեցի քո ձեռքերին, բայց դու չեկար Երուսաղեմ եւ այլն։ Հիմա ինչպես ենք մենք վերաբերվում եկեղեցուն։ Ասում է, Սատանան գալիս է իր ամենատարբեր ջուղերով, որպեսզի եկեցու դերը ոչնչացնի։ Նա գրի, վերցնենք այն դատենք, ես քանայեմ, հա, քանայեմ։ Հասարակության մեջ ինչով են զբաղված, բացի օրհնությամբ, բացի ասենք իրենց տխրության պահին իրենց կողքին լինելու, ուրախության պահին իրենց կողքին լինելու եւ այլն։ Բայց չէ, աղոթքը եւ սրբությունը խանգարում է ում կամ ստորին նրան եւ նա իր արբանյակներն է ուղարկում։ Ուղղակի մեր ժողովուրդը պետք է ունենա այդ գիտակցականը, որ ինքը արբանյակ չդառնա չարին։ Սա է անունջ անպոշ խնդիրը։ Ձաթիկի օրը գերեզման գնալը ճիշտ է, թե հաջորդ օրն է մեռելու։ Ուրեմն դու գիտեք 5 տաղավարտ տոները մեր եւ ամեն մի տաղավարտ տոն ունի հաջորդ օրը, տոնի հաջորդ օրը մեռելոց։ Հիշատակ մեռելոց, այդպես է կոչվում, եւ համորեն ննջեցելոց, այդպես, այսինքն բոլոր ննջեցյալները, որտեղ չկա նոր մեռել, հին մեռել, քիչ առաջ նշեցիք, նույն ճան, համորեն ննջեցելոց, բոլորի համար գնում են։ Եվ օրինակ ասենք խորհրդային շրջանը աբսուրդ բաներ ստեղծել, որ եթե նոր տարի է, վայ, այդ հանք մեր մեռելի ասենք նոր տարին։ Հիմա էլ շատերը։ Ես ինչ ասեմ, դա արդեն խորհրդայինության ուրեմն հետևանքներն են, որ դեռ երևի տարիներ կտանի իմ ժողովրդը մինչև գա գիտակցական իր վիճակին։ Եվ վերջին հարցը, Քրիստոսը այդքան բարի, այդքան անաչառ լինելով այդպես վարվեցին, դավաճանեցին։ Հիմա մարդիկ կան մեր մեջ, որ բարություն են անում, հետո հանդիպում են դժվարության եւ չարանում են։ Իրենք չար են ծնվում, թե ինչ որ դիմակով են լինում ըստ ձեզ, թե փորձություններն են դա այդպես դարձնում մարդուն։ Եթե մարդը ունի ռոմանտիկ հոգի, այսինքն ես եկել եմ այս կյանք հորթուքի նման իմ աչքերը բաց, այսինքն ամեն ինչ լավ է, սեզը կանաչ, չգիտեմ ինչ, երկինքը կա, փույտը ջուրը զուլալ է եւ այն եւ այն, եւ եթե գայլը գա, ես հանկարծակի կգամ եւ գայլը ինձ կուտի։ Այսինքն ես պաշտպանական ոչ մի բան չունեմ։ Կյանքը ինքը ամբողջը պայքարի գոտի է եւ նաեւ հոգեոր պայքարի գոտի։ Այսինքն ես պատրաստ եմ դիմագրելու չարին, որովհետեւ Քրիստոս պարզ ասում է, գայթակությունը պիտի գա, բայց այն վայ այն մարդուն, ում ձեռով պիտի գա։ Բայց ով որ զոհել եղավ, արդեն ինքը կամ ով որ գնաց զոհը դարձավ, ասանում ես։ Այստեղ իմաստության խնդիր կա, օրինակ Ներսես Շնորհալին մի զարմանալի խնդրանք է ուղում Աստծուն. Իմաստություն Հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն զբարից խորհել եւ խոսել եւ ուրցել առիճքո ամեն ժամ, իչար խորհրդոց իբանից իր գործոց փրկիածիս եւ օրմեա խորհրդոց եւ ինձ բազմամերիս, ամեն։ Եվ հուսով եմ, որ Քրիստոսի հարության լիակատար ըմբռնումով, այսինքն հաղթանակի ըմբռնումով պետք է մենք իմաստանանք եւ կարողանանք լծվել ազգային եկեղեցական եւ մեր պետական կառուցման, որ շատ կարիք ունենք դրա շատ։ Եվ այս տարի ապրիլի 17-ին է, չէ՞, Զատիկա։ Ապրիլի 17-ին մի քանի օրից հետո մենք մեկսպեսին կհանդիպենք արդեն Քրիստոս հարյավի մեռելոց ավետիսներով։ Եվ վերջը մեկի ավարտենք աղոթքով։ Հզոր հաղթող սքանչելագործ Սուրբ Մեծի հարության ըն Քրիստոսի Աստծո մերո բայլե փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն։ Շնորհակալություն։